Անց Հայաստանի մասնակցության Ադրբեջանում մեկնարկել է ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովը COP29-ը միջազգային հանրության կողմից կոշտ քննադատությունների տարափի ներքո։ Ադրբեջանի նախագահի համար հույժ կարևոր գագաթնաժողովին, ովքեր են մասնակցում և ովքեր են հրաժարվել մեկնել Բաքու։ Բարի կեսօր, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, ուղիղ եթերում մեկնարկում ենք առանցքային զարգացումների քննարկումը։ Եվ այսպես, այսօր Ադրբեջանում մեկնարկում է ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովը, որը ընթանում է մինչև նոյեմբերի 22-ը։ COP29-ը ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի մասնակիցների կոնֆերանսի նստաշրջանն է։ Հիշեցնեմ, որ ՄԱԿ-ի միջոցառումը Բաքվում անցկացնելու որոշումը կայացվեց անցած դեկտեմբերին Արցախի նկատմամբ ադրբեջանական լայնածավալ հարձակումից և Արցախի հայաթափումից ընդամենը 3 ամիս անց։ Որոշումը ընդունվեց այդ թվում պաշտոնական Երևանի աջակցության շնորհիվ, որի դիմաց Բաքուն համաձայնեց ազատ արձակել 32 հայ ռազմագերիների։ Նախորդ դեկտեմբերին, որպես բարի կամքի դրսևորում, Հայաստանը իր աջակցությունն էր հայտնել այն հյուրընկալելու նպատակով Ադրբեջանի ներկայացրած հայտին, հանել իր թեկնածությունը, իսկ Ադրբեջանն իր աջակցությունն էր հայտնել Արևելյան Եվրոպայի խմբի COP-ի բյուրոյին անդամակցելու համար առաջադրված Հայաստանի թեկնածությանը։ Ադրբեջանը, ինչպես հայտնի է, Հայաստանին հրավիրել է մասնակցելու այդ համաժողովին։ Ադրբեջանական մեդիատիրույթում նույնիսկ տեղեկություններ էին շրջանառվել, թե Բաքու է մեկնելու Նիկոլ Փաշինյանը, սակայն Հայաստանի վարչապետի մամուլի խոսնակը, անդրադառնալով նշյալ խոսակցություններին, ասել էր, որ վարչապետի աշխատանքային օրակարգում նման այց չի պլանավորվում։ Համաժողովին մասնակցելու հարցով Երևանը որոշում չունի, սեպտեմբերին համաշխարհային հայկական երկրորդ գագաթնաժողովի ժամանակ ասել էր վարչապետ Փաշինյանը։ Լսարանից ուղարկված հարցերին անդրադառնանք։ Արդյոք Հայաստանը կմասնակցի Ադրբեջանում անցկացվող COP29 համաժողովին։ Մենք այդ հարցով դեռ որոշում չունենք։ Բաքվից հայտնեցին, որ պաշտոնական հրավեր է ուղարկվել Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանին։ Դեռ հոկտեմբերի 31-ին Հայաստանի արտաքին գործերի նախարարը նշել էր, թե COP29-ին Երևանի մասնակցությունը հաստատված չէ։ Եվ մեր մասնակցությունը կոպին որևէ կերպ հաստատված չէ, հրավերը ստացել ենք, մենք որևէ պաշտոնական արձագանք և վերաբերմունք այս հարցում չենք դրսևորել և իհարկե նաև չենք էլ բացառում, բայց պետք է հասկանանք ինչի մասին է խոսքը, նաև ձեր ասացի համատեքստում։ Նախորդին էլ հայտնի դարձավ, որ արտգործնախարար Արարատ Միրզոյանը նոյեմբերի 11-ից 12-ին աշխատանքային այցով կգտնվի Շվեդիայում։ Արտգործնախարարության փոխանցմամբ նախատեսված է հանդիպում Շվեդիայի արտաքին գործերի նախարար Մարիա Մալմեր Ստենդերգարդի հետ։ Հայաստանը շահագրգռված է Շվեդիայի հետ քաղաքական երկխոսության և գործընկերության հետագա անդլայնմամբ, թե երկկողմ օրակարգով, թե տարբեր ձևաչափերով ներառյալ Եվրոպական միության շրջանակներում, նշել է Արարատ Միրզոյանը։ Այսպիսով Ադրբեջանի նախագահ Իլհամ Հալիևի համար հույժ կարևոր այս միջոցառումը մեկնարկում է միջազգային տարբեր կազմակերպությունների, լրատվամիջոցների, փորձագետների քննադատական հայտարարությունների ֆոնին։ Եվրախորհրդանը վերջերս ընդունած բանաձևում խիստ քննադատության էր ենթարկել Ադրբեջանի իշխանություններին, պահանջելով ազատ արձակել քաղաքական հայացքների պատճառով կալանավորվածներին, դադարեցնել բռնաճնշումների բոլոր ձևերը, ինչպես նաև զորքերը դուրս բերել Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Բանաձևը Արցախի բռնի տեղահանումը ուղղակիորեն կոչում էր էթնիկ զտում։ Բաքվում COP29-ին մասնակցող Եվրախորհրդանի պատգամավորներին հատուկ հեռախոսներ և համակարգիչներ կտրամադրվեն հակերային հարձակումներից պաշտպանվելու համար, Եվրանյուզին վերջերս ասել էր Եվրախորհրդանի կանաչների խմբակցության ներկայացուցիչ գերմանացի պատգամավոր Մայքլ Բլոսը։ Անվտանգության հարցերով մեր խորհրդականները մեզ զգուշացրել են, որ մեր սարքավորումներն ամենայն հավանականությամբ հակերային հարձակումների կենթարկվեն, նշել էր Բլոսը, որը ՄԱԿ-ի կլիմայական համաժողովի քննարկումներին կմասնակցի Եվրախորհրդանի 15 հոգանոց պաշտոնական պատվիրակության կազմում։ Նույնիսկ որպես Եվրախորհրդանի պատգամավորներ մենք չենք կարող ազատ շփվել, չվախենալով պետական վերահսկողությունից, հավելել էր գերմանացի պատգամավորը։ Ամերիկյան The Washington Post պարբերականը պնդել էր, որ Ադրբեջանի կառավարությունը կեղծ օգտահաշիվների միջոցով սոցիալական ցանցերում փորձել է դրական լույսի ներքո ներկայացնել COP29-ը Բաքվում անցկացնելու վիճահարույց որոշումը։ Լրատվամիջոցը վկայակոչ
Առաջելով հատուկ ուսումնասիրության արդյունքները, նշել էր, որ Ալիևի վարչակազմի այդ արշավում ներգրաված են եղել առնվազն 1800 կեղծ հաշիվներ X սոցիալական հարթակում։ Թերթը գրել էր, որ ադրբեջանական բոտերի բանակը ակտիվորեն տարածում է ադրբեջանցի պաշտոնյաների, այդ թվում նախագահ Ալիևի օգնական Հիքմետ Հաջիևի այն հայտարարությունները, թե իբր Ադրբեջանը, լինելով նավթ արդյունահանող երկիր, միաժամանակ խթանում է կանաչ էներգիայի արտադրությունը։ Բացի բնապահպանական գրառումներից, բոտերը նաև հակահայկական գրառումներ էին տարածել, փաստել էր ամերիկյան պարբերականը, հիշեցնելով, որ Ադրբեջանը մի երկիր է, որն անցյալ տարվա սեպտեմբերին հարձակվել է Լեռնային Ղարաբաղի վրա, տեղահանել էթնիկ հայ բնակչությանը ու լուծարել Լեռնային Ղարաբաղի իրավական, քաղաքական ու քաղաքացիական ինստիտուտները։ Առնվազն 23 հայտնի հայ քաղաքական գործիչներ դեռևս գտնվում են Ադրբեջանի բանտերում։ Ըստ վերլուծության, բոտերը տարածում են գրառումներ, որոնք ներկայացնում են այդ բանտարկյալներին, օգտագործելով Criminals Nast Hostages hashtag-ը, նշել էր The Washington Post-ը։ Ադրբեջանում մեկնարկող ՄԱԿ-ի կլիմայական համաժողովի բարձրաստիճան պաշտոնյան իր դիրքն օգտագործում է հանածով վառելիքի ոլորտում նոր գործարքներ կնքելու համար։ Այս մասին էլ վկայում է BBC-ի ձեռքի տակ վերջերս հայտնված Գախնիի նկարահանված տեսանյութերը։ Global Witness իրավապաշտպան կազմակերպության տեսագրությունը ներկայացրել էր, թե ինչպես է COP29-ի ադրբեջանական թիմի գործադիր տնօրեն Էլնուր Սոլթանովը, խախտելով ստանձնած պարտավորությունները, որպես պոտենցիալ ներդրող ներկայացող անձի հետ քննարկում ադրբեջանական նավթագազային պետական ընկերությունում ներդրումների հնարավորությունները։ Մենք զգալի բազմաթիվ հանքավայրեր ունենք, որոնք պետք է մշակվեն, ասել էր ադրբեջանցի պաշտոնյան։ Կլիմայի շուրջ բանակցությունների համար պատասխանատու ՄԱԿ-ի գերատեսչության նախկին ղեկավար Քրիստիանա Ֆիգերեսը BBC-ի հետ զրույցում Սուլթանովի գործողությունները միանգամայն անընդունելի էր որակել ու պնդել, որ նման մոտեցումը դավաճանություն է COP գործընթացի նկատմամբ։ COP29-ի գործադիր տնօրեն Սոլթանովն Ադրբեջանի էներգետիկայի փոխնախարարն է, համատեղությամբ նաև Սոկար պետական նավթային ընկերության տնօրենների խորհրդի անդամ։ Նրա գլխավորած թիմը չի մեկնաբանել սկանդալը։ ԱՄՆ կառավարության տվյալներով նավթն ու գազը կազմում են Ադրբեջանի ընդհանուր տնտեսության մոտ կեսը, արտահանման ավելի քան 90%-ը։ Չնայած այդ հանգամանքին, կլիմային սպառնացող վտանգները, բնապահպանական լուծումները որոշվել է քննարկվել հենց Բաքվում։ Global Witness-ը մեկն է այն իրավապաշտպան կառույցներից, որն ամիսներ շարունակ քննադատում է COP-ը հյուրընկալող երկրի ընտրությունը, բազմաթիվ փաստեր հակադրելով, պնդելով, որ Ալիևի վարչակազմը ոչ միայն սեփական բնապահպանական խնդիրներն է արհամարում, այլև ծրագրում է եռապատկել գազի արդյունահանումը հաջորդ տասնամյակում, ինչը հակասում է բնապահպանական օրակարգին։ Մասնավորապես նախորդ COP28 համաժողովի շրջանակային կոնվենցիայում խոսվում է հանածո վառելիքից աստիճանաբար հրաժարվելու, վերականգնվող էներգիայի անցնելու և մինչև 2050-ը ածխածնի չեզոքության հասնելու մասին։ Ադրբեջանում մեկնարկող COP29-ից առաջ Amnesty International-ը հրապարակած զեկույցում կոչ էր արել մարդու իրավունքները դնել կլիմայական գործողությունների բոլոր որոշումների կայացման հիմքում, պնդելով, որ այդ կարևոր միջոցառումից առաջ Ադրբեջանում սահմանափակված է քաղաքացիական հասարակության գործունեությունը։ Կարևոր է, որ քաղաքացիական հասարակությունը կարողանա մասնակցել կլիմայի շուրջ բանակցություններին։ Ակտիվիստները, արմիությունների առաջնորդները, իրավապաշտպաններն օգնում են հասնելու հավակնոտ թիրախներին, կենսական դեր են խաղում ապահովելու, որ COP29-ում մշակված ծրագրերը համահունչ լինեն կառավարությունների կողմից մարդու իրավունքների ստանձնած պարտավորություններին և դրանք կյանքի կոչվեն։ Սակայն Ադրբեջանի սեփական քաղաքացիական հասարակության ներգրավվածությունը հավանաբար չափազանց սահմանափակ կլինի։ Սպառնալիքներն ու ոտնձգությունները տեղի բազմաթիվ ակտիվիստներին ստիպել են լքել երկիրը, իսկ մյուսները կալանավորվել են քաղաքական դրդապատճառներով ներկայացված մեղադրանքներով։ Մնացած մի քանի անկախ ձայներն էլ քրեական հետապնդման և վրեժխնդրության վտանգի տակ կհայտնվեն, եթե համարձակվեն որևէ քննադատություն հնչեցնել COP29-ի ժամանակ, ասվում էր զեկույցում։ Ամնեստին ընդգծել էր, որ քաղաքացիական հասարակության ճնշումների հետևանքով ստեղծված վակուումը Բաքուն փորձում է լցնել, այսպես կոչված կառավարության կողմից կազմակերպված ոչ կառավարական կազմակերպություններով։ Պետության կողմից աջակցվող այս խմբերը չեն ապահովում անհրաժեշտ անկախ տեսակետները, սակայն նրանց ներկայությունը թույլ է տալիս Ադրբեջանի իշխանություններին ներկայացնել խոսքի և միավորումների ազատության նկատմամբ հարգանքի կեղծ պատկեր,
նշել է Amnesty-ին։ Amnesty International-ը նաև շեշտել էր, որ ընթացիկ տարվա սկզբին գազի արդյունահանման ընդլայնման ծրագրերի մասին Ադրբեջանի նախագահ Ալիևի հայտարարությունները խախտում են 2015 թվականի Փարիզի համաձայնագրով Բաքվից ստանձնած պարտավորությունները։ Ըստ համաձայնագրի, այն ստորագրած բոլոր պետությունները պարտավորվում էին կրճատել ջերմոցային գազերի արտանետումների ծավալը, նպատակ ունենալով սահմանափակելու գլոբալ ջերմաստիճանի աճը մինչև 2 աստիճան։ Եվ այսպես, ովքեր են մասնակցում Ադրբեջանի նախագահի համար հույժ կարևոր գագաթնաժողովին, իսկ ովքեր են հրաժարվել։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը չի մասնակցի COP29-ի գագաթնաժողովին, Reuters գործակալությանը հայտնել էր նրա խոսնակը։ Հանձնաժողովը անցումային փուլում է, հետևաբար նախագահը իր ինստիտուցիոնալ պարտականությունների վրա է կենտրոնանալու, ասել էր խոսնակը։ ԱՄՆ պետքարտուղար Անթոնի Բլինքենը չի մասնակցի COP29-ի համաժողովին։ Պետքարտուղարության տարածած հաղորդագրության համաձայն Բայդեն, Հարիս վարչակազմի բարձրաստիճան պաշտոնյաները ԱՄՆ-ի ավելի քան 20 գերատեսչություններից, գործակալություններից եւ կազմակերպություններից բաղկացած պատվիրակությամբ կմեկնեն Բաքու։ ԱՄՆ-ի պատվիրակությունը գլխավորելու է նախագահ Ջո Բայդենի կլիմայի միջազգային քաղաքականության գծով ավագ խորհրդական Ջոն Պոդեստան։ ԱՄՆ-ի պատվիրակության կազմում են գյուղատնտեսության նախարարը, էներգետիկայի նախարարը, նախագահի օգնական ու սպիտակ տան կլիմայի հարցերով ազգային խորհրդականը, էներգետիկայի փոխնախարարը, ներքին գործերի փոխնախարարի պաշտոնակատարը, Շրջակա միջավայրի պահպանության գործակալության փոխտնօրենի պաշտոնակատարը, օվկիանոսների եւ մթնոլորտի RF3 փոխնախարարն ու պետքարտուղարի սպառազինությունների վերահսկման եւ միջազգային անվտանգության հարցերով տեղակալը։ Ներկայացված ցուցակից բացակայում է ոչ միայն ԱՄՆ-ի պետքարտուղարը, այլև Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերը։ Նրանք մասնակցել էին Դուբայում COP28 եւ Եգիպտոսում կայացած COP27 կլիմայական համաժողովներին։ Օրերս հայտնի դարձավ, որ շուրջ 3 տասնյակ ֆրանսիացի գործիչներ հավաքական ուղերձ են հրապարակել Ֆրանսիայի կառավարությանը կոչ անելով բոյկոտել Բաքվում կայանալիք COP29-ը։ Լե Ֆիգարո պարբերականում հրապարակված ուղերձում մասնավորապես ասվում էր, որ խորհրդանական բոլոր խմբակցությունների ներկայացուցիչների կողմից արդեն դատապարտված համաժողովի անցկացումը չպետք է նպաստի Ադրբեջանի ավտոկրատ եւ կոռումպացված ռեժիմի օրինականացմանը կամ խրախուսի նրա ցավալապաշտական ու ապակա ունացնող հավակնությունները։ Միջազգային այս կարևոր իրադարձության մոտենալով Ադրբեջանի իշխանությունները միայն ուժեղացնում են ռեպրեսիաները ներքին ընդդիմության նկատմամբ եւ նոր սպառնալիքներ հնչեցնում Հայաստանի դեմ։ Այս մասին են վկայում Human Rights Watch-ի եւ Freedom Now-ի զեկույցները, որոնք հոկտեմբերի 8-ին հրապարակել են հայտարարություններ ադրբեջանական վարչակարգի քաղաքացիական հասարակությանը ոչնչացնելու փորձերի մասին։ Պակաս ցուցիչ չէ Իլհամ Ալիևի դիրքորոշումը, որը խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրադադարի համաձայնագրի բոլոր կետերը, 2023 թվականի սեպտեմբերին էթնիկ զտումներ է իրականացրել Ղարաբաղում, անընդհատ բարձրացնում է խաղադրույքները խաղաղ բանակցություններում, նշել էին ուղերձի հեղինակները, հավելելով, որ COP29-ի անցկացումը հակառակ սպառնալիքների միայն ամրացնելու է Ադրբեջանի իշխանություններին։ Հայտնի է, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանը մասնակցելու է COP29-ին, ինչպես նաև Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն ևս կմասնակցի ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովին։ COP29-ում Ռուսաստանը ներկայացված կլինի Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինի մակարդակով։ Միշուստինը հաստատել է պատվիրակության կազմը, որը Ռուսաստանը կներկայացնի Բաքվում ՄԱԿ-ի կլիմայական համաժողովում։ Պատվիրակության կազմում ընդգրկված է 47 մարդ, որոնք ներկայացնում են տնտեսական զարգացման, կրթության, ֆինանսների, տրանսպորտի, արդյունաբերության, գյուղատնտեսության նախարարությունները, մի շարք այլ գերատեսչություններ ու կազմակերպություններ։ Երեկ հայտնի դարձավ, որ Աֆղանստանը ղեկավարող Թալիբան շարժումը 2021-ին Աֆղանստանում իշխանությունը զավթելուց հետո առաջին անգամ կմասնակցի ՄԱԿ-ի կլիմայի համաժողովին, տեղեկությունը հայտնել էր Associated Press-ը, վկայակոչելով երկրի բնապահպանական ազգային գործակալությանը։ Եվ այժմ իմ զրուցակիցն է ֆրանսահայ հասարակական գործիչ Հարման Ավաքյանը։ Բարև ձեզ, պարոն Ավաքյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Ավաքյան, COP29-ը սրա մասին շատ է խոսվել միջով այս միջոցառման անցկացումը եւ այն այնուամենայնիվ կայանում է այսօր, մեկնարկում է պաշտոնապես Բաքվում եւ չնայած տարաբնույթ հայտարարություններին Ադրբեջանի դատապարտող կամ ընդհանուր Ադրբեջանի վարկագիծը եւ այդ երկրում իրավիճակը, այնուամենայնիվ այս միջոցառումը մեկնարկում է, թե ներկայացուցչական իմաստով կարելի է պնդել երևի, որ սա այն չէ,
ինչ ակնկալում էր Իլհամ Ալիևը, որովհետև մենք տեսնում ենք համաշխարհային առաջնորդների բացակայություն այս միջազգային համաժողովին. Այնուամենայնիվ, ինչ խնդիր է լուծվում Ադրբեջանում COP29-ով եւ իհարկե հարցը փորձենք դիտարկել նաեւ Հայաստանի Հանրապետության տեսանկյունից, համեցեք։ Այո, իրավի գիտեք, սա բացառիկ COP29-ն է, որտեղ այլում են բացականները եւ կան շատ ուշագրավ բացականներ, այսինքն լիդեր երկրների ղեկավարները չեն գտնվելու, ներկայ չեն լինելու, Ֆրանսիա ղեկավարը չի լինելու, որը Փարիզի կլիմայի համաձայնագրի ներկայացուցիչներից ամենագլխավորն է եւ ըստ այդմ Ադրբեջանի համար այս դիվանագիտական լուրջ միջոցառումը վերածվելու է ուղղակի մի հարթակի, որը ընդամենը պատրաստելու է COP30-ի, որը կայանա Բրազիլիայում մյուս տարի, եւ հատկապես որ G20-ը, որը տեղի ունենալու մի քանի օրից Ռիո դե Ժանեյրոյում, ինքը որպես այդպիսին շատ ավելի կարևոր հարթակ է հանդիսանում եւ բնականաբար կարևոր երկրները չեն լինելու։ Այստեղ մի ուրիշ հարց էլ կա, որը մենք կարող ենք դիտարկել, դա նաեւ այն է, որ անցած տարի COP28-ը բավականին հզոր է կազմակերպված Դուբայում եւ այնտեղ ղեկավարողը բավականին ուժգին եւ ինչպես ասենք, նա բավականին հզոր է եւ կարող է ինչ-որ բաներ փոխել։ Այս տարի նախարարը, որը այդ Մուխտար Բաբայևն է, Սոքար ընկերության հա ներկայացուցիչը, բացի նրանից, որ արդեն թատախվել է որոշակի գործընթացներում, այսինքն բիզնես ինչ-որ հանդիպումների հետ կապված գործընթացներում, որոնք պետք է տեղի չունենային, հա, հաշվի առնելով իր պաշտոնը, նա նաև շատ թույլ ղեկավար է լինելու եւ ըստ այդմ Բաքուն հաստատապես դուրս չի գալու որպես, այսպես ասենք, լիդեր երկիր։ Հետո չմոռանանք նշել, որ խոսում ենք մի երկրի մասին, որը նաֆթային արտահանող է եւ իր եկամուտների մեծ մասը գալիս է նաֆտից, որը ըստ էության կլիմայական ակացման համար հանդիսանում է մեծ սպառնալիք։ Այսինքն, ըստ այդմ, եթե Մաքրոն որոշել էր, որ լինելով նաֆթային տերություն, նա կարող է իմիջը ինչ-որ որոշ չափով գեղեցկացնել կամ, այսպես ասենք, վերականգնել, դա նա չի հաջողվելու, դա փաստ է։ Դուք էլ մատնանշեցիք խնդիրներ, խնդրահարույց իրողություններ COP-ի համատեքստում, որ նա անցկացվում է Ադրբեջանում։ Այնուամենայնիվ, Ադրբեջանում այս համաժողովի անցկացումը այդ բոլոր խնդիրներով հանդերձ է, ինչ է տալիս միջազգային դերակատարներին։ Նկատի ունեմ այդ բազմաթիվ բանաձևերը, կոչերը, Ադրբեջանի հենց նաև շատ հաճախ այդ կոչերում շեշտված ագրեսիվ վարքագիծը հարևանների նկատմամբ, երկրում բռնաճնշումները, ռեպրեսիաները, բայց այնուամենայնիվ միջոցառման անցկացումը այդ երկրում։ Տեսեք, ես խոսեմ օրինակ Ֆրանսիայի հետ, Ֆրանսիայի եւ Ադրբեջանի միջև տեղի ունեցողի մասին, այնտեղ կան Բաքվում կա անվտանգության ռիսկեր։ Ասենք ֆրանսական կողմը ունի անվտանգային ռիսկեր եւ իմիջայլոց նա իր քաղաքացիների կոչ է անում չգնալ Ադրբեջան, որովհետեւ կարող են այնտեղ բռնաճնշումների ենթարկվել։ Չմոռանանք, կան 3 ֆրանսիացիներ, որոնք հիմա գտնվում են ձերբակալված։ Չմոռանանք, որ Բաքուն իր գործողություններով եւս դե բնականաբար իհարկե Ֆրանսիայի աջակցությունից հետո, եւ որպես դաշնակից հանդես եկա Ֆրանսիայի աջակցությունից հետո, Բաքուն որոշեց ինքն էլ, հա, ռուսական ներքին գործերի այդ օգնությամբ նա կարողացան եւս որոշ չափով փորձեն ամենայն դեպս ինչ-որ գործողություններ նախաձեռնել ֆրանսական տարածքների հանդեպ, որը բնականաբար չի հաջողվում, բայց որը ինչ-որ մեդիա դաշտ է ստեղծում նեգատիվ, որը ֆրանսիան չի կարող հաստատապես օգուտ տալ։ Եվ ինչ է տալու, շատ պարզ է, Ֆրանսիան հենց այսօր եւս առավոտյանից դա է նշում, որ Ֆրանսիան մեկ կողմից չի կարող ներկա գտնվել առաջին մակարդակով, Մակրոնիներ մակարդակով, բայց էկոնոմիկ էկոլոգիայի անձնական նախարարը ներկա գտնվի 20-ից 24-ը այն պահին, երբ որ գիտեք, այդտեղ պլաստիկայի մասին պայմանագրի հաստատում կա, որը միջազգային էկոլոգիական
հարթակի համար բավականին կարևոր է, եւ այնտեղ ֆինանսավորման խնդիրներ կա, որոնք 1000 միլիարդի ֆինանսավորման մասին է, այնտեղ հարավային երկրները, հարավային երկրների աջակցության խնդրի մասին է խոսքը, եւ Ֆրանսիան ներկա կլինի, հենց բուն, երբ որ բանը կհասնի, գիտեք, ֆինանսներին, եւ պետք է ինչ-որ որոշակի պայմանավորվածություններ ձեռք բերվեն եւ ինչ-որ ստորագրություններ արվեն, այդ ժամանակ Ֆրանսիան ներկա կլինի, բայց դա մինիմալ ներկայությունն է, որը Ֆրանսիան կարող է տալ որպես լիդեր երկիր էկոլոգիայի հարցում։ Չմոռանանք նաեւ, որ կոնտեքստը գլոբալ առումով նաեւ շատ բարդ է, եւ Ադրբեջանին որպես այդպիսի չեն կարող համարել հավասար գործընկեր միջազգային հարությունը, որովհետև նա իր օգնությունն է ցուցաբերում Ռուսաստանին, հա, ուղղակի կամ անուղղակի կերպով, եւ ըստ այդմ նաեւ պետք է հատկանշական համարել այն փաստը, որ միջազգային հարությունը առաջ է քաշում նաեւ մարդու իրավունքների խնդիրները, չմոռանանք կան նաեւ ձերբակալվածներ Ադրբեջանում հենց էկոլոգիայի խնդրի հետ կապված, եւ ըստ այդմ Բաքուն որպես այդպիսի լուծելու մի շատ գեղեցիկ հարց, դա այն է, որ միջազգային հարությունը մեկ անգամ եւս կֆիքսի, որ գործ ունենք մի բանանային երկրի հետ, որը պատկանում է մի ընտանիքին, որը անում է ինչ ուզում է այդ երկրի հետ, եւ հատկապես էկոլոգիայի առումով նա փաստերը աղաղակի չեն, եւ խոսում են հենց իրեն դեմ, որովհետեւ գիտեք, նմանատիպ գագաթաժողովը պետք է հարթակ հանդիսանա առաջին հերթին այն երկրի կողմից, որը ներկայ, որը ընդունում է, եւ աղաղակի չեն ուղղակի փաստերը, եւ դրան ի ապացույց ժամանակից աշխարի ոչ մի լիդեր այնտեղ ներկայություն չի ունենա, եթե կուզեք, սա քողարկված բոյկոտի մի ձև է, եւ հատկանշական է, որ այստեղ կարեւորը լինելու է COP30-ը, այսինքն շատ լավ հասկանում են լիդերները, որ 29-ը որպես այդպեսին եւ Բաքվում որպես այդպեսին մեծ մի մեծ ձեռնարկ չէ, կմասնակցեն, նորից նշեմ, ֆինանսավորման բանակցությունների, ինչքանով դա հնարավոր է, որովհետեւ բոլոր երկրների համար, զարգացող երկրների համար դա կարևորություն ունի, թե ինչ ֆինանսավորում պիտի լինի, արդյոք լինի ֆինանսավորում, արդյոք Միացյալ Նահանգները ինչպեսի ինպուլսներ կհաղորդեն նաեւ COP29-ին, բայց որպես այդպեսին, եթե Բաքուն, նոր մեկ անգամ ես նշեմ, կարծում է, թե դիվանագիտական հողի վրա ձեռք է բերելու հաջողություններ, պետք է ֆիքսենք, որ դիվանագիտական հողի վրա նա համար սա տոտալ ֆիասկո է լինելու, դա հաստատ է։ Այո, դուք կանխեցիք իմ հարցը, հենց միջազգային առաջնորդների բացակայության հանգամանքներն էի ուզում ճշտել ձեզանից։ Հայաստանի փոխարտ գործնախարար Վահան Կոստանյանը Հայաստանի Հանրապետության COP29-ի աշխատանքներին մասնակցելու մասով ասում է, որ դեռ որոշում չունենք։ Հայաստանի որոշումը, հա, դրական կամ բացասական, ինչով կարող է պայմանավորված լինել։ Այսինքն շատ բարդ է, Հայաստանը արդեն արել է քայլի մեծ մասը, այսինքն եթե այսօր COP29-ը տեղի ունենում, պետք է ֆիքսենք, որ տեղի ունենում իշնորի նաև Հայաստանի, որովհետև եթե Հայաստանը իր վետոն կիրառեր, COP29-ը տեղի չէ ունենալու, եւ ըստ այդմ ինչ խոսք, եթե կարելի ասել, Ադրբեջանը կորզեց այդ COP29-ը Հայաստանի դիմաց տալով մեր գերիներին, մեր համար դա այն գինն է, որ պետք է վճարել, եւ դա շատ ճիշտ որոշում է, ինչ խոսք, ցմորանալով, որ մենք ունենք բազմաթիվ գերիներ եւս գտնում են Ադրբեջանում, եւ Հայաստանի համար այնտեղ ներկա լինել չլինել, գիտեք, Հայաստան արդեն ինքն արել է, եթե Հայաստան այսօր ներկա չլինի, դա լրիվ նորմալ է, որովհետեւ Ալիևը խոսում էր խաղաղության պայմանագրից, եկեք մի պատ չմոռանանք, հա, կոնտեքստը, եւ COP29-ը նաեւ իր էությամբ, լինելով Մակինկից, հա, գավաթաժողով, պետք է ունենա նաեւ այդ խաղաղության այդ մեսիջը, որը Ալիևը եւս բաց թողեց, բնականաբար իր մեծ բարեկամ Պուտինի ներշնչակի շնորհիվ, ես կարծում եմ, բայց Հայաստանը, եթե մասնակցի,
apa հատկապես պետք է լինեն կոնկրետ գործողություններ, կարծում եմ, եւ Հայաստանը դրան է սպասում, եթե նա չի մասնակցում, որովհետեւ գործ ունենք մի մարդու հետ, որը սուտասան է, այդ մարդը սուտասան է, բայց այդ մարդը նաեւ ժառանգել է սուտասանությունը իր մեծ բարեկամ Վլադիմիր Պուտինին, որը եւս կարող է մի բան ասել, ուրիշ բան անել, հիմա նույն բանը Ալիևի մոտ է, նա եւս այսօր մինչ օրս խոսում է խաղաղության պայմանագրից և փոխորտանքները որոշակի չափով անընդհատ դուրս բերում, բայց գործողությունների հողի վրա ոչ մի բան կոնկրետ, այդ կոնցենտրացիան վերջացած չէ, Հայաստանը շատ համառորեն և շատ դիվանագիտական լուրջ քայլեր է անում դրա շուրջ, բայց ես չեմ զարմանա, որ նա ներկա չլինի համաժողովին և ոչ մեկ նրան չի կարող մեղադրել ոչնչում, եւ մյուս կողմից, եթե նա ներկա լինի համաժողովում, որտեղ այս ֆայդրությամբ մենք գիտենք, որ կա, հա, վերջնական որոշում, հավանաբար կլինի ոչ, որովհետեւ մենք նույնիսկ մեր գերիները ազատագրված չեն, ասենք գերիները ունենք, որոնք պահված են եւ խաղաղության պայմանագիր ունենք, որը կնքված չի համաձայնեցված կետերի շուրջ, էլ ինչ անենք եւ էլ ինչու գնանք Բաքու, այսինքն եթե հարցը ծագում է, եթե չմոռանանք մեկ անգամ եւս COP29-ը տեղի ունեցել Հայաստանի շնորհիվ, այդ պետքա բոլորը իմանան, բոլորն էլ գիտեն, բոլորն էլ հասկանում են, եւ ըստ այդը գնդակը, ինչպես գիտեն, Ալիևի դաշտում է, եւ քանի դեռ չկա կայացված որոշում գերիների հանձնման խաղաղության պայմանագրի հետ կապված, էլ չփոսենք Արցախի մեր հայրենակիցների վերադարձի իրավունքի մասին, որի միջազգային հանրությունը շարունակում է հնչեցնել, չի կարող լինել Հայաստանի լեգիտիմ ներկայություն Բաքվի հողի վրա. Չեմ խոսում անվտանգային ռիսկերի մասին, զուտ լինելու մասին, որովհետև տեսեք, եթե ֆրանսացիներն են այսօր որոշ շապով շատ զգուշությամբ մոտենում Բաքվում գտնվելը, հայերը ևս կարող են շատ զգուշությամբ մոտենալ այդ հարցին, որովհետև ոչ մի բան, ոչ մի երաշխիք չկա, որ Բաքուն չի կիրառի այն, ինչ որ կիրառել է անցյալում և դերբակալի քաղաքական գործիչների, այսինքն այստեղ մենք ունենք մի երկիր, որը հուսալի գործընկեր դառնալու հավակնություն ունի, սակայն նրան տրված է շանս մի լուրջ գագաթաժողով նախագահել և ըստ այդմ դառնալ էլ ավելի հուսալի գործընկեր, բայց փաստերը խոսում են միայն դրա հակառակի մասին, մենք գործ ունենք մի երկրի մասին, որը մինչ օրս չի կարողանում, չի ուզում, չի ցանկանում հավատարի մնալ իր տված խոսումներին, ընդամենը դա։ Այո, Բաքուն ոչ միայն չի ազատ արձակել բոլոր գերեվարվածներին, խաղաղության պայմանագիրը չի գնում ստորագրման, այլ նաև նորանոր պահանջներ է առաջ քաշում, խոչընդոտներ ստեղծում, փոխարտ գործնախարարն ասում է, որ Հայաստանը շահագրգռված է Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորելու հարցում, շարունակում են մնալ հարցեր, որոնց շուրջ կողմերի տեսակետները տարբերվում են, բայց մենք տեսնում ենք հնարավորություն այս տեսակետները մոտարկելու։ Ես ուզում եմ հիշեցնել, որ COP29-ը նաև մեր ուշադրության կենտրոնում էր այն հանգամանքով, որ միջազգային դերակատարներ կոչ էին անում, որպեսզի Ադրբեջանը COP-ից առաջ գնա խաղաղության պայմանագրի ստորագրման, COP-ի ընթացքում գնա այդ պայմանագրի ստորագրման, բայց կարծես թե, այսպես ասենք, հա, բանը դրան չի հասնում։ Եվ դուք խոսեցիք Ռուսաստանի դերակատարության մասին, այսինքն Հայաստան-Ադրբեջան համաձայնության բացակայության մեջ առանցքային է Կրեմլի դերակատարումը։ Բնականաբար, գիտեք, դա ակսիոմայի պես մի բան է, այսօր Ռուսաստանի համար խաղաղ և հարևանների հետ դիվանագիտական բնականոն հարաբերություններ ունեցող Հայաստան պետք չէ, որովհետև մյուս առավոտյան հարց է գոյանում, լավ, խաղաղ Հայաստանում ինչ գործ ունեն ռուսական ռազմաբազան, ինչ գործ ունեն ռուսական այսպես կոչված խաղաղապահներ կամ ռուսական զոր։ Բնականաբար, որ Ռուսաստանի համար և նա ունի դրա համար որոշակի հնարավորություններ ճնշել Ադրբեջանի վրա, որպեսզի չգալ վերջնական այդ ստատուսի որոշման, Ռուսաստանը բնականաբար կորցնում է, մի օր առավոտյան նա կորցնում է իր
հիմնական ազգող ուժը Հայաստանի վրա, դա այն է, որ այդ միֆը, որ տարիներ, տասնամյակներ շարունակ դուք ունեք հարևաններ, որոնք կհարձակվեն ձեզ վրա և կոչնչացնեն ձեզ, և ես այստեղ եմ, որպեսզի պաշտպանեմ, և ես այստեղ պետք է մնամ, որպեսզի ձեզ պաշտպանեմ, այդ միֆը փլուզվում է, և դա տեսանք մենք բնականաբար ինչ տվեց դա, և ինչի հասանք, և ինչպես մեր խնդիրները և մեր պատմական հողերը և մեր հայրենակիցների ճակատագրերը խեղվեցին, հենց այդ հարթակում որոշված Պուտին, Ալիև, Էրդոգան, Երևանի ընդունված որոշումների շնորհիվ հիմա և այսօր ևս շատ կարևոր է նշել, խոսելով նույն նավթային այդ գետերությունների մասին, որ Ռուսաստանը ունի լծակները, որ կարողանա ազդել Ադրբեջանի վրա, որովհետև գաղտնիք չէ, որ ռուսական գազը ադրբեջանական շտամպով գնում է դեպի Եվրոպա, և բնականաբար որոշակի լծակներ շատ լուրջ կան, բայց այս ժամանակ մենք Հայաստանը չի մոռանում, և ես տեսնում եմ դա մեր վարած արտաքին քաղաքականության շնորհիվ, որ Հայաստանը չի մոռանում, որ Ադրբեջանը իր եկամուտների մեծ մասը ստանում է Արևմուտքից, այսինքն այստեղ Արևմուտքը ևս նրա մեծ ամենամեծ հաճախորդն է, եթե կարող ենք ասել, և չի կարող Ադրբեջանը այդքան հեշտությամբ նաև գիտեք աչք փակել միջազգային հարության կողմից եկող բոլոր այն ազդակների, որոնք նշում են, որ կան լրջագույն խախտումներ, հիմա այսօր ևս տեսնում ենք, որ այդ խաղաղության պայմանագիրը չի հասնում իր վերջակետին, որովհետև այդ բոլոր կան բազմաթիվ հարցեր, որոնք կարող են անընդհատ ծակել, կարող ենք անընդհատ դա ձգձգել, բայց միջազգային հանրությունը ևս դա տեսնում է, որ դա ընդամենը այն է, որ խաղաղություն չհաստատվի և վերջապես լինի այդ հանգիստ միջավայրը, որը թույլ կտա երկրներին զարգանալու և մի ժամանակ Արևմուտքի նաև ունենալու ներկայություն, որը հանգարում է Ռուսաստանին, Ռուսաստանին պետք է այսպես կացա, Կովկասում նրան պետք է մի կացա, որը անընդհատ երփում է և որտեղ անընդհատ կան խնդիրներ և որտեղ հայերը գտնվում են ճշմարտակ իր ոչ բարեկամ երկու թուրք երկրների կողմից, և ըստ այդմ ասել, թե Ադրբեջանը ինքն իրեն որոշում է վերջնականապես այդ պայմանագիրը կնքել, թե ոչ, կարծում եմ, թե սխալ կլինի, որովհետև նա Ռուսաստանի կողմից հաստատ ունի ճնշումներ։ Վերադառնալով COP29-ին, այդ նշենք, որ Ադրբեջանի կողմից հայտարարվող այդ բոլոր արդյունքները, բոլոր իմպուլսները, որ նա կարող ուզում է ամենայն դեպս հաղթարել, բոլորն էլ շատ հասկանում են, որ նա հետո կանգնած է նաև Ռուսաստանը որպես նավթային գերտերություն, և խոսելով Ֆրանսիայի դերի մասին, նշենք, որ այլևս ևս աքսիոմատիկ է, որ Ֆրանսիան իր ներկայությունը ապահովելու է Հայաստանը, և այդ ներկայությունը էլ ավելի է խորանում, և անընդհատ խորանալու է, և Ֆրանսիան ունի իր շահերը տարածաշրջանում, բայց նաև կան, գիտեք, այլ է դա կոչել որպես էմոցիոնալ կապեր, որ Ֆրանսիան ունի Հայաստանի հետ, և այդ կապերն են հիմք հանդիսանում, որ մի քանի օր առաջ, ինչպես դուք նշեցի, 30-ից ավելի հասարակական և քաղաքական գործիչներ կոչ արեցին Ֆրանսիան ուղղակի բոյկոտել, ես ձեզ կարող եմ ասել, սա քողարկված բոյկոտ է, ամենայն դեպս սա երևում է, որովհետև ոչ մի լուրջ ֆրանսացի գործիչ չի գտնվելու մինչև ամսի 20-ը, այսինքն 10 օր այնտեղ լինելու են քաղաքական գործընթացներ, քաղաքական և ֆինանսային ինչ-որ գործընթացների ժամանակ է, որ Ֆրանսիան եկած լինի, ինչպես ասացի, և ուրեմն պետք է չմոռանանք, որ Ռուսաստանի դերը այս գործընթացում շարունակում է մնալ ակտուալ, Ռուսաստանն է, որ բնականաբար Ադրբեջանի ձեռքով չի ցանկանում Ֆրանսիայի ներկայությունը Հայաստանում, և ըստ այդմ արևմտյան, ինչպես իրենք են ասում, հավաքական արևմտքի ներկայությունը Հայաստանում, բայց պետք է մի բան ֆիքսել, որ հայ-ֆրանսիական կապերը, բացի նրանից, որ ունեն որպես հենք
երկու երկրների փոխադարձ շահերը, կա նաև մշակութային և էմոցիոնալ շատ մեծ հենք, որը գալիս է մեր երկրների բարեկամական կապերից, որոնք արդեն տասնամյակներ շարունակ միայն զարգանում են։ Եվ ես շատ ուրախ եմ դրանով, և շատ ուրախ եմ, որ Ֆրանսիան այսօր շատ ինք և շատ ուժեղ կերպով կարողանում է իր դիրքերը հաստատապես պաշտպանել ռեգիոնում, և այս COP29-ի նրա մասնակցությունը կամ չմասնակցությունը, գիտեք, այստեղ հասարակական կարծիքը ևս շատ ակտիվ է ինձ այսօր առավոտյան, առավոտվանից, քանի որ այսօր է սկսվել, առավոտյան ես շատ վաղ սկսել եմ լսել բոլոր նորությունները ֆրանսիական մեդիաներում, բոլորը խոսում են այն հարցի շուրջ, որ Բաքուն խախտումներ է կատարում Լեռնային Ղարաբաղի հարցի հետ կապված, և Ֆրանսիան շատ բնական, գիտեք, շատ բնական ձևով է ասվում, որ Ֆրանսիան իր ներկայությունը ունի, և Ֆրանսիան է, որ պաշտպանում է այս ժողովրդի նախ Լեռնային Ղարաբաղի բնակչության այդ տեղահանման հետ կապված, բայց նաև Ադրբեջանի անընդհատ տեղի ունեցող ագրեսիայի դեմ, և դա շատ պոզիտիվ է և շատ նորմալ է, և նորմալ է, որ պետք է Բաքուն իր ձայնը հնչեցնի, բայց Բաքուն, եթե այսօր, և վերջացնեմ դրանով, եթե այսօր Բաքուն նմանատիպ ագրեսիվ քաղաքականություն է վարում, դրա օրինակը Ֆրանսիայի նկատմամբ, դա ապացուցված փաստ է, դրա մասին խոսում են բոլորը այստեղ, դա ռուսական ներքին այդ հետախուզական ծառայությունների օգնությամբ է, որ նա այսօր նախաձեռնում է բոլոր այդ Ֆրանսիայի դեմ մեդիա արշավները, և այսօր Ադրբեջանը համարվում է Ֆրանսիայի համար ոչ բարեկամ երկիր, և շատ գեղեցիկ ձևով Ադրբեջանը օգտագործում է Ռուսաստանի կողմից մեկ անգամ ևս, թե հիմա դա նրան ձեռք է տալիս, թե ոչ, բնականաբար դա արդեն կյանքը ցույց կտա, բայց մենք պետք է հասկանանք մի բան, որ հավաքական արևմուտքը շատ լավ հասկանում է խնդիրները, և COP29-ը մեկ անգամ ևս, եթե Բաքուն ցանկանում էր, որ իր համար դա լինի դիվանագիտական այսպես գեղեցիկ հարթակ, COP29-ը լինելու է շատ գեղեցիկ մեդիա հարթակ Հայաստանի համար, մեկ անգամ ևս բարձրացնելու Հայաստանի հետ կապված բոլոր խնդիրները, Լեռնային Ղարաբաղի տեղահանված մեր հայրենակիցների խնդիրները, և թող Բաքուն ծախսի այդ մեծ գումարները, ոչ որոնք մեդիա դաշտում օգուտ են տալու Հայաստանին։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Զրուցակիցս Ֆրանսահայ հասարակական գործիչ Արման Ավաքյանն էր։ Այսքանով եզրափակում ենք այս եթերը, մնացեք առաջինի հետ, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մենք դեռ ուղիղ եթերում խոսելու ենք առանցքային զարգացումների մասին, և բնականաբար ուշադրությամբ հետևում ենք Ադրբեջանում ընթացող COP29 կլիմայական համաժողովին։ Չես կաղան, կես եմ արմյատ նորմալ աներ գտնել, բայց նախորդի նման չլինի, ուտում խմում էր, փողերս քամուն էր տալիս։ Ձոքանչ մայրիք, ես դատակ ձերքով չեմ եկել, նոր թեկնացո եմ բերել, որ ծանոթացնեմ, իդյալական։ Ովա Չիկո Մաչո, իտալացիա, բարձրակար, ձմերները կեզ էնպես կջերմասնի, որ ես դու սուս, լավ դե վերջացրու, ի տարբերություն նախորդիտ, ահա որ քիչ ածախսում, անաղմուկա ու ունի անվտանգության 10 աստիճան, ջերմափոխանակիչները պղնձից ու չժանգոտվող կողպատից, իսկ հեղուկ հյուրեղային էկրանով չափազանց հեշտ է կառավարվում։ Ծանոթացի Բաքսի Eco 4S, ցանկացածի իդեալ, իսկական Բաքսին ես իդեալական ջերուցում, ուրեմն իդեալ, ձեռք բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը իդեալ համակարգի խանութ սրահներից, սկսած ընդամենը 259,900 դրամից, առաջարկը ներառում է ջերուցման կաթսա, մարտկոցներ, խողովակներ,
դետալներ, ծխատար, առաքում և տեղադրում, սկսած ընդամենը 259,900 դրամից, իսկ ապարիկի դեպքում գործում է 15 ամիս անտոկոս ապարիկ, 0% կանխավճար, 0% սպասարկման վճար և 0% տոկոսադրույք, մարամասները Ideal System KTM. Աներ ջան, դիմացը ձմերաս, որքան չիս լավ կնայես. Ideal համակարգ, 27 տարի դեպի կատարելություն. Գնում եմ Եգիպտոս, Պատրիկիս լավ կնայես. Ինչ ես դեպքիս նայում, դու էլ ես ուզում Եգիպտոս գնաս? Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում. Թիմում շատ հզոր սմարտֆոն կա. Կամերան 108 մեգապիքսել, հետնել իդիալական ուսապարկ են տալիս, ու ամենակարևոր, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերկվեր թիմից Honor 200 Lite Smartphone ամսական սկսած 2400 դրամից և ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը, հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս, Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Օպերատիվ, անաչառ, բազմակողմանի վերլուծված և վստահելի լրատվությունը մեր առաքելությունն է։ Մենք փող չենք հայցում, օգնություն չենք խնդրում, հովանավոր չունենք, մեզ չի օգնում ամերիկյան կառավարությունը կամ եվրոպական միությունը։ Մեր ուժը 500,000 և ավել YouTube-յան և շուրջ 1,000,000 Facebook-յան բաժանորդներն են։ Ուզում եք աջակցել մեզ, հավանեք այս թողարկումը, ձեր դրած մեկ լայքը հնարավորություն կտա բազմապատկել մեր տեսանելիությունն ու հասանելիությունը։ Այսպես է աշխատում YouTube-յան և Facebook-յան ալգորիթմը։ Ձեր մի լայքով օգնեք մեզ, իսկ մենք խոստանում ենք ամեն օր ամենավերջին թարմ լուրերով անխափան եթերում լինել։ Վերջին և ստուգված լուրերը իմացեք առաջինը։